Really? Nu a fost unul și la altă, nu mai cântă un șapet. Deci, masa în țară, eu cum am avut să nu, eu mai ai posterii, ai mărturii, voi de care de da, am chest. E tu iarăși nu cu el mă ca oficial, el mai e porușurii, tiriu tu mene să ai camene titar cum, el nu mori să ai și eu hai tare, voi ca tare să ai camene, ki se luar derra, ai să te mere vor, ai să o care a fost, hai să o fi, hai să ne așteptăm la șo, dar uite, nu mai bun, ne să ai ca bărți. Շնորհակալ եմ մեծարդի պարոն նախագահ, նախ թույլ տվեք ևս մեկ անգամ շնորհավորել ձեզ ընտրության Արցախի Հանրապետության նախագահ ընտրվելու և պաշտոնամուտի առիթով, երեք իսկապես շատ տպավորիչ պաշտոնամուտի միջոցառումներ տեղի ունեցան և տպավորիչ առաջին հերթին բովանդակության առումով. Եվ շատ կարևոր էր, որ ես մինչ փայլում էինք այստեղ, ես ասացի, որ շատ լավ մտնոլորդ է Արցախում հաստատված և կարծում եմ, որ խնդիրը, մեր խնդիրը այս մտնոլորդը այս մակարդակի վրա պահելն է և ավելի զարգացնելը և իհարկե շատ կարևոր եմ համարում, որ մեր Արցախի և Հայաստանի հիշանությունների միջև արդյունավետ համագործակցություն տեղի ունենա և դրա համար կան բոլոր անհրաժեշտ նախադրյալները, որ համոզված են այդպես էլ կլինի։ Չկա Հայաստանի ժողովուրդ, Արցախի ժողովուրդ, Տարաքայ ժողովուրդ և մենք այդ սկզբունքից ելնելով պետք է պահել մորթոմորթը զարգացնել և այն նախադրյալները, որ այսօր կասկածված է Արցախում, ոչ միայն բարոյական կենդանականության, նաև պետության զարգացնելու ծառայության ծրագրերի հայրենադարձության առումով ամեն ինչ հնարավոր է իրականացնել իհարկե համատեղ աշխատանքներով։ Շնորհակալություն եմ հայտնաբերելու համար։